Այսօր միասին unboxing կանենք Amouage-ի Decision-ը։ Եթե անկեղծ, այս բրենդը, երբ ինչ-որ մի հատ նորույթ է թողարկում, իմ սպասումները միշտ շատ բարձր են, քանի որ ինքը սովորական բույժեր չի թողարկում, միշտ մեկը մյուսից շեդևր է լինում։ Էս այդ եզակի բրենդներից է։ Փաթեթավորումը այս կոլեկցիայի ինչպես միշտ նույնն է, իրա ֆլակոնը, իրա տուփը, իսկ հիմա ամենակարևորը առաջին փշիկը։ Էս այն բույրերից չի, որը միանգամից ուզում ա դուր գալ բոլորին։ Սա պետք է ժամանակի ընթացքում հասկանաս ու օրվա ընթացքում պետք է մաշկի թողնես բացվի։ Էս այն բրենդներից է, որ մաշկին ա մենակ շատ սիրուն բացվում ու երևի թե շոգ եղանակներին, բայց մի փոքր ավելի երեկոյան ժամերին։ Վստահ, հասուն ու ավելի զուսպ, եթե կարելի է տենց ասել։ Ինձ դուր ա գալիս, որ ինքը առաջին վայրկյաններից չի գոռում։ Շատ շատ մոտիկ ա նստում մաշկիդ ու խնկային, վանիլային հետաքրքիր երանգներով փորձում ա ամբողջ ընթացքում բացվի ինքը։ Այ էս բրենդից հենց այդ բնավորությունն եմ սիրում, քանի որ ինքը միանգամից չի գոռում։ Ճիշտ է, ես մի քանի ժամ պետք է դեռ իմ մաշկին փորձեմ, օրվա ընթացքում հասկանամ ինչ տիպի ա բացվում ու նոր ավելի ամբողջական կարծիք հայտնեմ, բայց չեմ կարա չհավանեմ, քանի որ առաջին իսկ վայրկյաններից ինքը ֆանտաստիկ ա ուղղակի։ Դուք էլ եթե փորձել եք այս բույրը, կարող եք կոմենտներում գրել ձեր կարծիքը, միասին քննարկենք և իհարկե բույրը ձեռք բերելու համար կարող եք այցելել narfum.am կայք։